Ֆրանկոն ասում էին, թե իմ ծնողների կողմից խենթություն է նացիստական բռնազավթման տարիներին մեր Փարիզյան բնակարանում հրեաներին ու դիմադրության շարժման անդամներին օթևանելը։ Այսօր ես կարծում եմ, որ Յայիրը նույնպես փոքրինչ խենթ է, սակայն սքանչելի բան է, երբ այդ խենթությունը ծառայում է արդար նպատակի։ Յայիրը բարի ու սուրբ մարդ է, այս գիրքը գրելով նա մեզ համար բացահայտել է մեր էությունը։ Նա դարձել է հայերի պատմության մի մասնիկը և այնտեղ կմնա հավերժ։ Կարդում ենք Շարլ Ազնավուրի կողմից գրված առաջաբանում իսրայելցի ցեղասպանագետ Յայիր Օրոնի «Փրկիչներ և մարտիկները» գրքում։ Ինչ մասնակցություն է ունեցել Ազնավուրյան ընտանիքը երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին հրեաների փրկության գործում, ինչ հարաբերություններ ունեցել Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանի հետ և ինչու է այս ամենը ներկայացվում իսրայելցի ուսումնասիրողի գրքում։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք այս գրքի հրատարակիչ Փարիզի Չոբանյան ինստիտուտի և Սիջեստ հրատարակչության տնօրեն Վարուժան Սիրափյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սիրափյան, կրկին ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում, վաղուց չէինք հանդիպել։ Ինչպես ստեղծվեց այս ուսումնասիրությունը, որ օրերս ներկայացվեց Երևանում արդեն հայերեն տարբերակով։ Այո, այս գիրքը, ասենք, անցած դարի որոշեցինք, երբ որ Յայիր Օրոնը հոս դեսա, ինքը ինձ առաջարկած էր, երկու գիրք ունեինք հայերական ցեղասպանության վրա, անգլերենով և հիմա հայերենով թարգմանված է, The banality of indifference and the banality of denial. Adiga uzergor ink Francais novelle. Adov vra ashghadetsan, yep vor desav vor untunetsink yev sksesank ashghadil yev desav vor lurch ashghadank tanum en gsats yezi yergrov kirk punim aracharkelik yev aveli garevor yev aveli petke shudella. Inch yesi inch e savasank Charles Aznavour-i vra yev aydin Misak Manushyan. Ինձ շուտով հետաքրքրեց Ադիգա և 3-4 ամսվա մեջ այսինքն կարեցանք ֆրանսերենը անել և ֆրանս իրեն հրավիրեցինք Ֆրանսա, Ինստիտուտ Չոբանյանը հրավիրեց Յայիրին Փարիզի դեսին Լիոնի մոտ և Նիս քաղաքներու մեջ 3 հատ մեծ շնորհանդես եղավ, գիտնալով որ Փարիզին ու Փարակոզականի սրահներու մեջ Շարլ Ազնավուրը ինք անցնամբ եկավ և մեր ուգեշճան մեզի հետ նստավ պեմին վրա, մասնակցեցավ իր հուշերը և այդը, ամեն անգամ հայ և հրյա կաղութները միասին էին ացիկա Յայիրու ինքը ուզած էր, արդեն իր միտքը ասքիրկը հանելով գուզեր ծծունել իր հրյա ժողովուրդին, որ առաջին դուք մինակ չեք աշխարի մեջ, այսին մինակ չեք եղած, ձեզ ազատողները եղած են, որոնք գսպի իրենք ուդան արդար լեժուստ պաղմի լենասյուն, և մանավանդ հայերն է ձեզ ազատած են, և ատկի է սկսելով այդ Շարլ Ազնավուրին պատմության վրա եղած է։ Եվ պարտքը կարծես թե հաջորդին վերադարձնելու խնդիր կա, որովհետև Իսրայել պետությունը մինչ օրս չի ընդունել մեր ցեղասպանությունը, այս խնդիրն էլ կար թերևս իր համար։ Ամբաճ, որովհետև մենք տեսանք, որ երբ մեն շնորհանդեսին լա Ֆրանսայի մեջ լա հոս, երբ որ ինքը կսկսի խոսիլ, վերջ երբ որ հարցում բարասխան պիտի լա, շուտով հարցում ու կա հայկական ցեղասպանության և Իսրայելի կողմի ճանաչման անխուսափելի։ Եվ այդտեղ ինքը Յայիրը այդ տեսակետով, այսինքն փնավ իր, մենք ինչպես կսենք, խոսքերը ձամող մեկը չէ, իրականությունը ըսող, գիտե որ ինքը և ադսելով շատ մարդիկ իչ մանանքի սկլլան, բայց հոգ չէ, պետք է եսվի, ինքը սա ոչ թե Իսրայելի մինակ չի ճանչնար ցեղասպանությունը, այլ ավելի գժխտե, և ադիկա Փարիզը ասավ, լինս և հոս ասկալի ման անգամ, տելևիզոնի վրա կամ միջազգային նրադին, և իրեն աշխատանքը իր և Իսրայելի շահրի երկու օքի են Իսրայելի մեջ աստիկանող, դարիները աշխատին, որ Իսրայելի ճանչնա։ Հիմա իրը սածը ինք հույս չունի, որ մոտ ադենեն Իսրայելի կառավարությունը ճանչնա, ադիկա այսինքն ինքը այդ տեսակետով պրագմատիկ է, բայց սա որ ժողովուրդը, սոսիետե սիվիլ ասացնիս, և մանավանդ պատգամավորներունը մեծ մասը կնեսետի մեջ, իրենք արդեն գիտեն, այսինքն ընդունած են, որ եղած եղադանք պամը, և եթե վաղը մյուսոր կվե էլլա, բիդի դան իրեն ադե, որ կարավարությունը չուզեր հիմա ասպարգալիս, զանազան պատճավներով, այդ ճանաչումը և հարային ճանաչման առումով լինի իհարկե, և նաև մթնոլորտը փոխվի, ինչպես ասեցիք։ Եվ ինքը գսել, որ այս հիմաքվան կարավարության մտայնություն, այսին Նետանյահու, Լիբերման և այն ասոնց հետը անգարելի է, այսինքն իրենք այդ կիծին վրան են, մարավանդ որ շատ լավ ընկերությունների մաս սկսած է Ադրբեջանի և Թուրքիո հետ, գարձեմ ադիկա առաջին պատճառն է, ինձ համար մինակ ադիկա չէ պատճառը, բայց ադիկա ուրիշ նույթ է,
ինքը ավելի լավ գտնարա դուր վրա խոսիլ, բայց ինքը դարիները 20-20-20-ը ավելի շատ դարիներ աշխատում է դուր վրա, գիտե։ Այո։ Եվ ինչու այս այսքան հերոսական, նաև հետաքրքիր ու մարդասիրական պատմությունը այսքան տարի ոչ ոք չգիտեր, ինչու Շարլ Ազնավուրը իր 3, եթե չեմ սխալվում, կենսագրական գրքերում երբեք անդրադարձ չի ունեցել, կարծես թե։ Ինքը հիմա իայերը պետք է գիտնանք, որ օրինակ Հայաստանի մեջ, ամերիկյան համալսարանի մեջ ինքը ջուրպացավ, ինչպես հրաձեր Իսրայելի մեջ, ցեղասպանության քննարկման, այսինքն ինչպես ոչ թե մենակ հրյաններով, ամբողջ ենոսիդներով վրա Ռուանդան ամեջով։ Եվ սա հիմա իմ ադ կորձերս մոտավորապես լմնցավ, հիմա սկսա աս ինչպես կսեն արթանյուրու եւ ով որոնք ազատաձեր հրյաններ եւ այն ադոր վրա։ Եվ ինքը Հայաստան է եղել, երբ որ իմացել է իր մեկ կարծեմ լրակչող ընկերը, ասելով որ քիրքը հանած է Շարլ Ազնավուրը, որը մեջ չէ, ավելի շատ է Շարլ Ազնավուրը կացած էր Իսրայել կոնսելի համար երաշտիկան, եւ ինտերվյու ադեն ասած որ իմ ընտանիքսը հրյաներ ազատած, այս մեկ նախատասություն։ Երբ որ իր ընկերը գսե Յայիրին, ասենք փամու է Ազնավուրը, շուտով գավի մեջ կմտնա, ինքը հոսե Երևանը եր Յայիրը Շարլը վերադարձած է Ֆրանսա, շուտով գահսկացվին եւ ինքը գառնա օտանավ գերտա Փարիզ, Փարիզյան Էքսամպրովանս, որ ուր գաբրի Շարլը, եւ մեկ օրվա համար այս միտքի մեջ, բայց կմնա մի քանի օր իրենց տան մեջ, որ սկսի աս բնույթին վրա խոսել։ Ինքը նույն հարցումը գարցնում է, ինչու մինչեւ հիմա ավելի չէ խորուն գացած աս միտքի վրա։ Համեստության խնդիր է, թե այդ Ադե, ինքը Շարլ Ազնավուրի համար, այո, գիտեք, մենք հորմե ասիկա սորված ենք, այսինքն եթե լավ փամըրի, պետք չէ լաս դանիկներում վրա լալ բորալսերով էս լավ փամըրի, ասի իրան։ Այո, դա առաջավանում նաև։ Եվ դա է պատճառը, որ մինչ օրս ոչ մի անդրադարձ։ Հիմա, երբ որ գտեսնա, որ իրականության մեջ ինչպես Ազնավուրի ընտանիքը մասնակցած է աս ոչ թե մինակ հրյաներ, բայց մեջ բոլորի մեջ հրյաներ ազատելու, ինքը սա որոշում դու վիճակ կանելու առաջին հերքին Իսրայել հրյաներու սոլվեցնելու համար։ Եվ առանձնը դեսել է, որ մեր Ֆրանսայի մեջ, Հայաստանի մեջ Միսակ Մանուշյան շատ ճանցված հերոս է, գրուպ Միսակ Մանուշյան գսվի, բայց Իսրայել մեջ ոյվ է մեկը ճանաչում չէ։ Սավ ասենք, որ Միսակ Մանուշյան հայ մներ, կարևորություն չէին դված, բայց գիտնալով, որ իր գրուպի մեջ 12 հրյակ, ինչպես կտնա, որ լուրջ չունեին, որ կամ չսոլված։ Եվ նաև ինչ կարևոր դերակատարություն է ունեցել է դիմադրության շարժման հենց բռնազարդման տարիներին։ Այո։ Այդտեղ շատ հետաքրքիր պատասխան ունեցանք իրականության մեջ, երբ որ Զուկայր, ասով Ֆրանսայի մեջ մեկ երկու ասոցիաները սկսան հրյաներու մոդելը լսելով, որ եկեք ամեն տարի Միսակ Մանուշյանին փետրվարի մեջ կլա իր բանը, հիշեն ինքը 20 իրեն գրուպը 21 փետրվար 1944-ի կնտագարված է Փարիզի մոտ Մոնբալերիեն, կացել դեսել են հրյաները ավելի շատ սինագոգեն սկսելով, առաջին պատասխանը նրանք հրյա չեն, այսինքն այդ 12 հոգիները ինչպես կդարիա չէ այնունները եւ այն չէ հրյա չեն, ինչ են, այնոք կոմունիստներ են, այսինքն բաճարը, այսինքն հրյաներուն համար մանավանդ հավատացյալներուն համար իրենք նորմալ հրյա չեն ընդունված։ Մյուս կողմեն պետք է ասենք, որ երբ որ գսենք Ֆրանսայի համար պայքարած, Ֆրանսայի համար մեռած մահացած մարդիկը, ոչ մեկը ֆրանսացի չէին, շատ կարևոր է դա։ Ամենը այլասկ էին, Միսակ Մանուշյանը որբ ցեղասպանություն է, ինչպես Մելինեն իր հետապրած կինը, մյուսները մեկ մասը Պոլոնիացի հրյա, մեկ մասը Իսպանիայի եկած, ոչ հրյա, բայց մյուս մասը Իտալիայի եկած, այսինքն ոչ մեկը, հարգավ իրեն 23-ը ավելի շատ էին, մանավանդ գիծադինչա 67-70 հոգի պետք է լայ, բայց 23-ը դեռնված են։ Եվ ի՞նչն էր դրանց միավորել այդ անդերձ, այդ հակա նացիստական գաղափարը։ Նույն պատասխանը դուված է Միսակ Մանուշյանը եւ Ազնավուրի ընտանիքը, ինչու ուրիկ դուգասիկա, օրինակ Շարլ Ազնավուրին հայրը ֆրանսացի չէր։ Մենակ Շարլն է, որ Ֆրանսայի մեջ ծնած է եւ ինքը ունի ֆրանսայցի պասպորտ։ Այդան իր քույրը ծնած է Հունաստան, Սալոնիկ, եւ մյուսները արդեն դուրս են եկած, ին ֆրանսացի չէին։ Շարլը գսե որ հոր Միշային, ինչու՞ դուք ասիլ ֆրանսական բանակի մեջ ուզեցիր բան վոլոնտեր կամավորել։ Ասել է Ֆրանսային շնորհակալություն հայտնելու համար, ծե մեզ ընդունեց։
Նույն բանը Միսակ, այսինքն Միսակը, երբ որ գտեստա նազիներուն աս վարմունքը, ոչ մինակրյաները, բայց ընդհանուր առմամբ, ուզեմ մենք չենք գնար, այսինքն չեզոք մնալ, մենք արդեն ցեղասպանություն դեսած մարդիկ ենք, պետք է որ ցեղովումը մասնակցենք, եւ իրենց գրուպը FTP MOI, այսինքն ասոնք Թուրսենե գող աշխատավորներու գրուպ մնեն եւ Ֆրանտիգոյ, այսինքն անոնք որ սաբոտաժ բիդինեն եւ այն այդ գրուպն է, որ սպեցիալ գրուպ մներ ամենայլասք, որու շեֆը Միսակ Պանոսյանն էր, ասա իրենց բանը մոդեսումը։ Հիմա ատկես սկսյալ ինչպես իրենց հարաբերությունները սկսած եւ ինչպես եղած է հրեա ազատենին եւ այն Շարլ Ազնավուրենք, Ազնավուր ընտանիքը, իր հայրը Միշա մայրը քնար ունին Փարիզի մեջ 90 քառակուսի մետրոց, ասենք 3 սենյակնոց կարծեմ բնակարանը, եւ առաջին հերկին կսկսին հայ հայ դրակ դրամատիկներ, որ առանց ուզելու մարդավոր եղած էին գերմանական բանակի մեջ մտնել, փախած են դեզերտեր, փախած են եկած են Միշային մոտ, որ ռեստորանի մեջ աշխատեր Ռաֆիաննով, ասած են մեզ ազատեցեք բացելու, եւ իրենք ունիֆորմ ունեն, ասես գերմանական ունիֆորմ ունեն, ասես առաջին հերկին իրենց դուրս բերած են, եւ այդտեղն է որ Շարլը եւ Այդային գործը այդ հակուսները հանել, ունիֆորմները այրել կամ գդրդել, իրենց նորմալ հագուստներ տալ, որ սուտ թուղթերով գավիտաներ տալ, իսկ իրենց հարաբերությունը Միսակին հետ, որովհետև Այդան, քույրը Շարլին, Մելինեին հետ շատ լավ ընկերուհի էին, Միսակին չեմ գնոջը, որովհետև չէին ամուսնացած, բայց հետ ապարած գնոջ հետ, Ադանգով, եւ Ադանգը սկսելով մինչեւ եղած օրը սա սածի Սեփանը քրկի մեջ Շաուլը 11 հոգի նույն այդ 90 քառակուսի մետր փլուս իրենք հնագանում են։ Գիտնալով որ ասիգա Ադորվրա շատ ընդգծած է բանը Յայիրը, մեկ օրվա, երկու օրվա օգնություն չէ։ Նազիները Փարիզի մեջ մնացած են 50 ամիս, այսինքն 48 տարի փլուս 2 ամիս։ Իրենք աճապ ամիս ուրացեն ասկորս, այսինքն գնային ենթարկելով իրենց փաստը, որովհետև կարող էին պատժվել։ Այո, որովհետև եթե փնտրում էին նաև երևի դասալիքներին, ամբաճը, քանի մի անգամ ոստի ֆրանսական ոստիկանություն եկած է, միշտ ավդվան կանուխ ժամերուն 5-ին 6-ին, վերջը եկած է Գեստապոն, եւ ադկա ադոնք եթե դեսած են որ քիչ մալ տականալը սկսավ վիճակը, Միշան ասած է իր գնոջը քնարին ար բան Այդան եւ գնացեք բան Նորմանդիա, հերացեք Փարիզեն, եւ չտեսած է որ ինքն ալ գմոդենա գոր բան Շարլ նախրգած է, ինքը փախած եկած է Լիոնի կամ Մադանկ մտերմը, որ չգավնան բներ Միսակը, ինքը արդեն մեկ անգամ բռնված է ոստիկանության կողմից, բայց ինքը փնապամը չի ասած, չեն հասկացած որ ինքը ադամ կոմունիստական եւ այդան գրուպի մեջ է, ազատ ցկած են, բայց երբ որ երկրորդ անգամ բռնված է, շատ հավանաբար, այսինքն մինչև մաչի ապացուցված, բայց մեկը իրենց գրուպը, մեկը ցեղծված է իրենց, այսինքն մատնացի հատ տեսակետով բնված է, անգամ չի փանտ մտնել վեճ մենա չեն դարձուս, ասա իրենց բանը, եւ այդ Մելինեն քանի այդ Միսակը բնվել են վեճ, որ Փարիզի մոտ պանդեմի մեջ էր, եկածի Շարլ Ազնավուրից դունու Այդային այդ նույն սենյակի մեջ մեգամիս մնացած է, եւ այն ասա իրենց բկավերը, եւ Մայրը, Շարլին Մայրնալ իրեն մասնակցությունը սա տեսակած է, գիտեր որ օրինակ սա օրը բիդիլար սա տաղամասը Փարիզի մավ բիլի սպանեին, չէ, 3-4-5 հոգիներ աս գրուպ են, ինքը գտներ հայրեն չեմ գիտեր այդ բեբեները մեջը գտներ այդ բզդիկ սայլակ անոր մեջը, ադոր մեջը զենքերը վրան կոսած, Կեֆտար գուդար, որովհետև եթե բռնվեին, պետք չէ որ վրանին զենքեր, կովզերնի դստվել, անոնք կհավաքեր զենքերը եւ կբերեր դուն, ասի իր կովզը, ասա վտանգավոր կովզը, եթե բռնվեր ինքնա մի դերտար բան, այսինքն ասիկա 48 ամիս ասենք շարունակած են։ Եվ Շարլ Ազնավուրը ասացիք, որ հանդիպումների ժամանակ հիշում էր եւ մասնակցել էր նոր հանդեսներին, իսկապես մանրամասն հիշում էր եւ այդ ընթացքում միշտ հիշել է, թե նոր վերադառնում էր նաեւ այս պատմելու միջոցով, հետաքրքիր է ինչպես էր հիշում այդ ամենը։ Ինքը Շարլը գսել որ աս քիչքի մեջը շնորհակալ ենք Յայիրին, որ աս մեր հին հուշերը մեջտեղ էր, որովհետև ավելի շատ Այդան 1 տարի ավելի մեծ է ավելի տարի կոտե Շարլեն, հիմա իրեն 93-94 տարեկան են,
խոսելով այ սա թվականին սա եղած է, այո, սա հոս է ինքը, այդան կամաց-կամաց, որ իրենք արդեն ատյութի վրա չեն խոսված դուն դամ մեջ, այն մարծված էր։ Եվ որ աս քիզքին համար յայերը, որովհետև ժուռնալիստի պես ամեն պետք է իրականությունները ճիշտ գծածինչապ ճիշտությամբ քրե, չէ՞, ամենը հաճույքը դառնա մեկ շաբաթանցած իրենց հետ։ Եվ ուրիշ ինֆորմացիաներով հետ նայելով։ Ուրիշ բանը ասեմ չմոռացած, աս քիզքի մեջ մի տեսնակ բան կա, յայերի ստատիստիկները լազի, որովհետև իրեն ամենակարևոր մոտեցումը սա է, գիտե՞ք որ ուր որ քեշություն կա, լավությունն հետն է, այսինքն։ Ամենա կարևորը պետք է որ անդարբեր մնանք։ Հիմա եթե գիտենք որ դեմը քեշ մարդիկ ունում են սա, եթե աչքերնից դարձունենք եւ չնայինք, անդարբերություն ունենք, ադիգա շատ ավելի քեշություն է, որովհետեւ ուզենք չուզենք քեշին կողմի անցանք։ Եվ ստատիստիկները լավ է դեսնալու համար, որ որ երկիներում է քանի հոգիներ նայելով իրենց գումարին գլոբալ մարդ ազատած են։ Եվ շատ մեծ սուրպրիզ գլլա իրեն, որ դեսնա, որ հայերը ամենը շատ ազատողներն են, այսինքն ասենք, չեմ գիտեր, որ երեկ կիրկիր մեջ կա, 300,000, 400,000 հայ կա ասենք, չէ, ադոր նայելով իրենց ազատած հրյաներուն քանակը շատ ավելի է, քան թե մյուսները, առաջինը իրենք են, հայերն են, ինքը գսե, որ գարելի է, որովհետև իրենք ցեղասպանություն դեսած են, ավելի ըսկայուն էին անդիտի։ Ամենակիչը գերմանացիներն են, այսինքն ասենք բելջիկացիների մեջ 8000 հոգի կամ 4000 հոգի վրա 1 հոգի արդար ազատող եղած է, գերմանացիների մեջ 100,000 հոգի վրա 1 հոգի, այսինքն այդտեղ հայտնի դեսնում որ ամեն երկիր նույն ձևով չի վարմունք ունեցած։ Իսկ ինչպես է բացատրում, ինչու հրեաները չեն ցանկանում հիշել, թե ուղղակի չգիտեն, այս տեսակ ուսումնասիրություններ հուշեր չեն պահպանվել, գաղտնի է։ Ունին, այսինքն պետք է ասենք, որ բանը Հրյաստանի մեջ Յադ Վաշեմը, որ մեր ցեղասպանության թանգարանին ասենք հուշահամալիրին պես, այդտեղը գա, ես չեմ կասած, բայց աս հոկտեմբերին ինձ հրավիրեցին, պիտի հետամ առաջին անգամ լալով, անուններ գրված է, ինչպես Փարիզի Մեմորիալ դշոայի մեջը, լեժուստ, ավտարները, անոնք որ մեջ որում մեջ կա հայեր, հիմա բանը գսեք որ յայերը գան ավտարներու անուններ, որում մեջ կա մոտավորապես 20-ատ հայեր, բայց ինքսը մենք գիտենք որ շատ ավելի հայեր կային, հիմա իր ուզածը շարլա մեջ դալով հարկավ, այդ հայերը մեջտեղ բերել եւ անոնց անուններն այդտեղ գրվի եւ հրյաները գիտան որ սա հայերը հրյա ազատած են, ադիկա գիտեն աս գրուպին համար շատ անդեղացի չեն եղած, որովհետև ինչպես նաև Ֆրանսայի մեջ կոմունիստ է գսեն եւ շատ ֆրանսերն են, հայերն է որ սկսան Միսակ Պանուշյան ասելով, ավելի շատ հայ հին կոմունիստները սկսան, վերջի հիմա ընդհանուր արմամբ ընդունված է եւ ամեն տարի 21 փետրվարին Փարիզի մոտ Իվրի գերեզմանի մեջ իրենց բանիդոլա գիշ վի անունները գտածվի եւ այդ 23 հոգին 22 մարդ էին, մեկը գիներ Օլգա բանկիչ, 22 ադ կնտագարված են դամարտերը, իսկ գրոնջ քուլուխը գացինով գդրված է, որովհետեւ նազիները գիները չէին կնտագարեր, չգիտեմ որ ավելի քեշ գացինով մերցունելը կամ կնտագով, եւ այդ ցեւով մեծացած այդ գինը ամեն տարի ադոց անունը գտ մեկ հոգի գարտա, օրինակ Միսակ Մանուշյան, մյուսը գսե Թոմբե պուր լա Ֆրանս, Ֆրանսայի համար ինգած է կամ մահացած է, ադիկա հիմա ամենակիչ 10 տարի է, այսինքն մեմ հայերու մեջ անգամ ասեմ դժվար ընդունվեցավ, առաջին շատ լավ գիշեմ ես մասնակցեցա անադենը ժամկավար ազատական կուսակցության մեջ էի, կոմունիստները մեզ հրավիրեցին, Միշել Քաշկաշկյան եւ այդեն տաշնակցությունը հնչակները եւ այդեն եկան սեղանի շուրջ, ասենք որ ասենք իրեն գսեմ ասենք միտք ունի որ միասին ասի գանենք, չիտակ ես ասած տաշնակցությունը շատ մոտ չէր, բայց տեսա որ մենք մոտեցանք հնչակներուն ինչու չէ եւ այլն, վերջին ընդունվեցավ ադիգա գլոբալ ծավը, հիմա ամեն տարի է դա գլլա կուսակցական պատկանելություն այդուհանդերձ դերակատարություն ունի հիշելու կարծեմ, բայց ավելի կարևորը որ մենք միությունը որ անունը անաքսա է, հին վետերաններու, հայ վետերաններու ասոցիան, ադիգա ատպորսի որ առաջին գնաց հրյաներու հետ խոսելու որ ոչ ոսի մենք չենք ուզել, բայց վերջի կդավ մեկը որը սա ինչու՞ չէ, եւ սկսան առաջին նկարիկը արդեն մեջը քրկին հատոր առաջին սեյոմոն եղավ սինագոգի մեջ
Եվ անգևեր չէ, մեկ տարի սինագոգի մեջ, մեկ տարի հայկական եկեղեցի մեջ, Ժան Գուժոնի Փարիզի, օրինակած տարի կացի ես Փետրվարի մեջ, եկեղեցի մեջներ, մոտավորապես 100 հոգի, 50-50 հրեա եւ հայ կովկովի ու կան, թե հայերեն աղոտներ, թե հրեայերեն աղոտներ, եւ Միսակ Պանոսյանի վրա ասենք մի քանի խոսքեր, եւ այնա դիգա հիմա բան եղավ, այսինքն նորմալ ծեւի մտավ, ժողովրդը մտավ։ Եվ անհրաժեշտ է մի այդպիսի Շինդլերի ցուցակի պես ֆիլմ պատրաստել, եւ իսկապես շատ հետաքրքիր նյութ է, հատկապես այդպիսի աշխարհահռչակ մարդու հետ կապված Շարլ Ազնավուրի, գուցե որ այս պատմությունները ավելի հայտնի դառնան եւ կնպաստեն նաեւ մեր ցեղասպանության նկատմամբ վերաբերմունքի փոփոխությանը։ Այո։ Եվ չմոռացա դասեմ, որ հիմա ինքը այս տարի հրավիրեց Պանը Շավլը Ժերուզալեմ եւ Թել Ավիվ, Թել Ավիվ դի լեգազեմ կոնսերտի վիդեֆտա 26-27-28 հոկտեմբերին ոն բիդիլա ինձի հրավիրեցին Ինստիտուտ Ջովանյան Լոլովի դիմասակցին մենքալ եւ որովհետեւ Յայիր Օրոնը Գաբրի միայն քյուրին մեջ կամ քյուղաքաղաք ասենք Թել Ավիվի եւ Ժերուզալեմի ճիշտ մեջտեղն է, որում մեջ կան հրյաներ եւ Պալեստինցիներ Քովկովի Գաբրին ասեն։ Մինա քյուրն է։ Իրենք աս տարիներ առաջ հրաձին փիլոտ քաղաքը լալով, բայց ուրիշներ անդեղացի չեն եղած եւ չի շատ ծած։ Բայց մինա քաղաքը դե ինք իրդան մոտ բարձ բյուրակը բացած է, որը ասած է արթարներու բուրակ անոնք որ անն։ Հիմա այդտեղը պիտի եթե Շարլ Ազնավուրը եֆտա, Շարլ Ազնավուրի իր հորը մորը անունով ցիտենի մը պիտի պիտի տնգեն եւ սերեմոնիում բիլադորում արտադրում։ Ես Շարլ Ազնավուրը ամբաչերը տալ գուզեմ, ուստանք որ պրոբլեմը չլա, վիա դիգա թե կոնսերտը պիտի նա եւ տնկը։ Հա, հա։ Ցիտենին կտնկ։ Այո, այո։ Ադիգայ ինձ համար ինտերեսան մեկ փորձարություն միլա, որովհետև մինչև մաչը չի եղած արիտը, որ այդտեղ Իսրայել եւ հա առաջին անգամ այդ տեսակետը բիդիլա։ Ֆրանսիայում գիրքը ճանաչվեց հենց թեկուս Միսակ Մանուշյանի Շարլ Ազնավուրի հետ կապված լինելու հանգամանքով։ Շիտակը ասած մեր հուսասադին չափ ոչ իրականություն ասենք։ Ինքը երբ որ ասավ Միսակ Ազնավուրը արդեն ճանցված մարդ, նախապանը ըլերի քրկին, որ անա ասենք որ օրիգինալ քրկին, հեբրայերեն քրկին առաջինի մեջ չի կա Շարլ Ազնավուրը, ասես ֆրանսերենի համար միջամտեցինք եւ ինքը ընդունեց ադիգանելը։ Պլյուս Միսակ Մանուշյան ոչ շատ ճանցված է, այլ մենք ուրինք, այսինքն չեմ ասել ոչ չվաճառվեցավ, բայց մեր հրադարակչության մեջ ուրիշ քրկեր կան, որ հայկական նյութի հետ անգամ կապ չունի կամ ունի, շատ ավելի շատ վաճառված են։ Վաճառվում է, բայց ոչ առանց մեծ քանակներով։ Ադիգա մեզի զարմացուց, իրեն շատ զարմացուց, որովհետև Հրյայաստանի մեջ, Իսրայելի մեջ իր հանածքը եւ Պրայերով շատ վաճառ։ Երկրորդ էդիշնը ունեն արդեն հիմա։ Չեմ գիտեր քանակները, բայց 1500-2000-ի մոտ։ Ֆրանսիայի մեջ հիմա այդ բանը չա, չգիտեմ ինչ պատճառներով, հայկական ասոցիացիաներում մեջ վաճառվի, Amazon-ի վրա եւ այն եւ այն, բայց այդանք մեծ բայց ցայ ասեմ, որ հրյաներուն կողմ է, այսինքն հրյա տեսպանության կողմ է, հրյաներու մասնակցած լրակիրներու կամ մեդիաներու կողմ է, վրան շատ ճարակայտ ռուսարցակ չեմ գծված, առանձնացված, քիչ է ներկայացված։ Չէ, բնավ, այսինքն չտեսա տեսպանությունը ուզեց երկու հատ խրգեմ իրենց խրգեցին, որ ուսումնասիրեն։ Անգևերջը ցանջելա։ Ես իսկապես մի ֆիլմ նկարահանվի այս թեմայով եւ սցենար գրվի ինչպես հիմա քննարկվող խոստում ֆիլմը, որ պետք է ցույց տա։ Կամ ֆիլմ, կամ կարելի է պատկերաբանում, եթե մինչեւ ֆիլմի ծախսը չգտնվի, բայց պիտի խոսվի ադիգա, ինքը շարունա կարելի է գնա տեսակետով իր գաբակցությունները կորզածել եւ ինքը բաղան անգամ մեջ, այսինքն գնա ադիգա հետաքրքիր ֆիլմը գնա, լա, որովհետեւ մեջը պիտի լա Միսակ Մանուշյանն այդ ակցիաները ոչ թե մինակասկիզկի մեջ եղածները, նա նո միացուն են եւ այդեն ինձ մնա ավելի հարգավ արձական կունենա, եթե ֆիլմ ունենա։ Չոպանյան ինստիտուտը այս հարցերի հետ կապված էլի գործնալություն ծավալում է եւ նաեւ տարբեր հրատարակություններ կան եւ մեր սեղանին նաեւ Անրի Կյունի Հայաստանու Ֆրանսիայի նախկին դեսպանի գիրքն է Հայաստանի մասին, սա ինչ գիրք է, եթե հնարավոր է այս մասին էլ խոսենք։ Այսինքն Անրի Կյունին արդեն հրադարակած է 2006-ի կամ 2008-ի ադեններ Հայաստանի մեջ հայերենով եւ ֆրանսերենով, որը շատ լավ չէ իրատ։ Մենք ինձ բեզի առաջարկեց, որ եթե ուզենք ասիկա նորը հրադարակենք, հարգավ ինքը մեկ
գլուխ եւս ավելցուց մեջ է, որովհետեւ օրիգինալի մեջ յուֆարի վրա ֆրանսական համալսարանի վրա չի կար էսե։ 7 հատ էսեի, այսինքն 7 էսեյով ինքը իրեն Հայաստան եղած 5-6 տարիներու դպավորություններն է։ Բայց շատ հետաքրքիր է, որովհետև ինքը մոտեցած է ոչ հայոլալով ինքը, եւ իրապես տեսա, որ հիմա որ ինքը թոշակի քաշված է, գրնալուլալ որ թե սպանեղած ադենները Հայաստանը սիրում եմ եւ այլն եւ այլն, բայց ոչ, իրեն դունը կացի կան իմ անգամ, ամբողջ դունը, եթե տեսնակ հայկական Հայաստանի վրա քիրկերով, քորքերով, ինչ գիտեմ, հայկական մտտոլով դա ասենք իրեն բանը, դեկորացիա։ Եվ երբ որ իրար ճանցան գսավ, աս անբացար գուզեմ, աս որ էլա, մանավանդ համալսարանն է, որ համալսարանը ֆրանսական, իսկ քիչ մի իր զավակն է ճագերդի մեջ, քիչ մի դժվարություններով ջան պայլած ծրագիրն էր, բայց հաջողած է, եւ ինքը շատ հպարտ է, որովհետեւ ատերեն էլլոր եւ երիտասարդները իրենց դիպլոմը նույն այդ ֆրանսայի մեջ ճանաչված է։ Երկրորդը, երբ որ նոր ռեկտորին հետ Մոսիե Լավեստի հետ ծանոթացանք, ինքնա ծանոթացավ, շուտով ինքը ասաց, որ հիմա այս երբ 1-2 տարվա այսինքն վերջին 180 անոնք որ գենլան ասի համալսարանի գաբարդեն, իրենք շատ լավ դեղեր կորզեր կգտնան, մեկ, երկրորդը Հայաստան կմնան։ Ադիգա մեզի համար շատ կարևոր է, այսինքն թե մեր Սպիտի Չոբանյանին օբյեկտիվները մեկատն է, եւ թե աղիքունին, այսինքն բերցքի երդասարտությունը հայ, որ դա անտաբոր աղջիկ տղաներ կան, հոս մնան, ոչ թե ելլան դուրս երթան։ Այդ տեսակետով ինքի շատ կարևորություն ունի դար։ Այս քիրքը շատ, ասեմ, լավ արձական գունեցավ Ֆրանսայի մեջ, մարտահրավերական երկրորդ դպագճությունն է ֆրանսերենով։ Ինչ տպավորություններ ունի, ինչ է հատկապես առանձնացնում։ Ինքը մոտեցած է զանազան անգյունները, օրինակ, եթե Շաբիկին վրա թերինք Սարյանի նկարը, որովհետև մեկ անգամ ինքը խոսի Սարյանի, Մադիրոս Սարյանի, ասելով որ օրինակ բաղան է, դական է, շոկան է, Հայաստանի երկինքը միշտ գաբույտ է եւ այն անոնամար ինքը ավելի շատ այդ քույները կորալած է, այսինքն ուսումնասիրած է, ինքը շատ լավ ֆրանսերեն ունի, այսինքն քրացները ամեն մեկ բառը, այսինքն գշրված շատ լավ վորագով կրություն։ Օրինակ խոսած է Մեսրոպ Մաշտոցը հայկական կրությունը, ինքը խոսած է Երևանի կամ Երևանի այդ ուրախություներուն մինչև եւ այլն, այսինքն զանազան անգյունները Հայաստանի, անոր Հայաստան չի ճանչնար նրա համար, որ ասկիրկա ավելի շատ ոչ հայերը արին, կան թե հայեր, հայերն արին, բայց ավելի շատ ոչ հայերը, մարամատ անցածները, երբ որ ինքոս էր գրուպ մեկած էր 70 օկինոց ֆրանսացի, երբ որ դեսան, ասում որ չսկսած մեր էքսկուրսիաները, պետք է ամբաճարած կերկունենանք, որ մեզի միտք մտա Հայաստանի վրա, մարամատ որ խոսողը ոչ հայ մնի, այսինքն ֆրանսացի եւ այլն, գա երդասարտներու վրա, մարամատ աղջիկներու վրա, որ ինքը շատ, ինչպես գիտեմ, դաղանտավոր եւ շատ, ասենք, մոդեռն լավ գտնեն, ժամանակ, այո։ Եվ դեսպանի հարաբերությունները հայկական համայնքի հայերի հետ շարունակվում են, ես գիտեմ, որ նաեւ ձեր ինստիտուտում, այո, ձեր ղեկավարած ինստիտուտում աշխատանք կատարում գործնություն ունի։ Իրեն, երբ որ հրավիրեցինք իրեն հոկտեմբերին 2016-ի, թե Ինստիտուտ Չոբանյան եւ թե Մշակույթի նախարարությունը հրավիրեցին, եւ ինչպես նաեւ համալսարանը ֆրանսական, դա սորանցուցինք միասին, եւ մինչեւ Գյումրի ֆրանսական դպրոցը գացինք, այդ հարգավ ավելի մտերմացանք, ես իրենցի տեսեք մեր օբյեկտիվները նույնն է մոտավորապես, ճանաչունել ֆրանկական, ֆրանսիական մշակույթը կամ ֆրանկոֆոնիան հայաստանի մեջ, հայկական մշակույթը ֆրանսայի մեջ, եկեք ձեզ առաջարկմը, դուք մեր Ինստիտուտ Չոբանյանի բաթվո նախագահը եղեք։ Ոչ, չունենք մեկը, չունենք ադակ մեկը։ Ինքը ուրախությամբ, այսինքն ընդունեց ադիգա, եւ փետրվարի մեջ ուզիկ ցերեմոնի մարինք Փարիզի մեջ, ինքը ադորը օֆիցիալ ծավալ, այսինքն մեր բաթվո նախագահը եղավ։ Հիմա շատ, այսինքն մարամասության չմտած, գիտեմ, որ ինքնա մտածում է այդ պրոժեներ ունենք, ծրագիրներ ունենք Հայաստան, Ֆրանսիա եւ Հայաստանի մեջ, ավելի շատ քուլտուրի վրա, ինքը հասավ այս պոլիտիկի չեմ մտնար, մենք մեր Ինստիտուտ Չոբանյանին գա, ինչպես նաև ժեոպոլիտիկ, պոլիտիկ մասերը, օրինակ մեր Եվրոպա արևելք, ամսաթերթի եւ այն, ադիկա հասավ ես չեմ մտնար, բայց ինչ որ քուլտուրական կամ լեզուի ֆրանսական բաները, ադրբեջանը մասնակցի, մենք դեսնանք ինչ ծովի դնենք,
Հուսամ կարելի է ինքը նորեն քալ սեպտեմբերին կամ հոկտեմբերին քա, չգիտեմ արդյոք ինքը։ Հա։ Եվ ի՞նչ նոր նախած այդպես ծրագրեր կան հրատարակչության հետ կապված, հատկապես նոր գրքեր։ Ունենք 115-ը, ավելի 115-116 գիրք։ Հա։ Գիրք եւ ռևյուն անմիջապես։ Որոն մեծ մասը Ինստիտուտ Չոբանյանի կողմից արդեն մղված գիրքեր են, ինչպես օրինակ ասի երկու գիրքերը։ Վերջին հանած մեր գիրքերը մենք հիմա նոր քիզի մեջ մտանք, լայնացուցինք մեր տեսանկյունը, օրինակ միջին արևելքի, ասես վերջին 5-6 տարի նոր վիճակը, Ուկրաինայի վիճակը, Պուտինին Ռուսիան եւ այլն եւ ասոնց դեզինֆորմացիան Ֆրանսիայի մեջ, ադոնց վրա գիրքեր անեցինք։ Ոչ թե սավոր կամ նայո բանը ասենք սուպորտերը լալով կամ ասենք որ Պուտին, բայց իրականությունը գծածուցիչապ կաունտեր պրոպագանդա անելու։ Այդ գիրքերը շատ լավ ասենքին քանակով վաճարկի հասան, օրինակ Սուրիայի վրա երկու գիրք անեցինք, ֆրանսացի հարգավասը կամպոչ գրողները ֆրանսացի են, լրակչողի մոգոմե երկու հադոր, երկուքին վերնակերը նույնն է, Գերանսիրի Սիրիայի պատերազմը, բայց երկուքը զատ ասենքին շարունակություն է մեկը մյուսին, ամպոչ առաջին ամպոչ ֆրանսայի մեջ պոլիտիկներուն, պոլիտիկ մարդոց եւ ֆրանսական մեդիաներուն ամպոչ ասած սուդերը, ասես օրով, ժամով որ լրակերի մեջ, որ տելևիզիոնի վրա եւ այլն ավելիա։ Ոյը մեկ բան չեկավ մեզ, այսինքն ուսերով որ ճիշտ չէ, ամեն ճիշտ։ Երկրորդ հանեցինք գիրքը արդեն դարիներ առաջ Ռուսիա վրա, La pensée stratégique russe։ Այսօրվա ռազմավարական մտածողությունը, մտածողությունը Ռուսիա։ Որում վրա արդեն մեկ նախատեսությունով ցույցում ենք գրողը, այսինքն ցույցն է որ ինչ է արդեն գիրքին բառնագությունը։ Գրողը այդ նախատեսությունը Անդրեյ Գրաչևն է։ Գորբաչովին վերջին խոսնակը եղած է ինքը եւ այսօր ավելի շատ Ֆրանսա գաբրի։ Ինքը ասած է որ ամբողջ աշխարհը շատ մեծ սխալ ունեցավ, կարծելով որ սովետական միությունը ինալև է, ռուսիանը պիտի ինա ծունգի։ Աշճապ մեկ նախատասություն։ Այսինքն մեծ սխալ դրան ինալ կարծելով։ Ունինք Ուկրաինայի վրա 3 գիրքեր հանեցինք։ Ումբոմ ժեոպոլիտիկ, այսինքն գնալ լավը միսոր բայտի։ Իսկ մշակութային ինչ որ նոր նախագծեր։ Մշակութային ամենավերջին հայկական մշակույթի վերկայացնելու առումով։ Այո, վերջին անգամ որ մենք տեսնուեցանք, կարծեմ բանը արդեն հանած էինք, Թումանյանի քիզը արդեն ֆրանսերեն հանած էինք։ Ատկե վերջի հանեցինք եւ այդ նոր նույն գնոջի թարգմանություններ Ալիս Վարբատյան, որ մահացավ վերջը։ Սևագին Անդրեյի Զանգակատուն։ Ադիգա վերջին կորձ եղավ, մերինա այսինքն հայկական նյութալով վերջին թարգմանություններ հարգավ պատկերավատում, որ հանեցինք Սողոմոն Թերդերյանի վրա եւ դիգա, այսինքն չեմ ասա քիչ բայց պատկերավատում, այդը կարեւոր է 4 լեզուներով։ Գա, այսինքն եւ մանավանդ Եվրոպա արևելքի մեջ միշտ Կովկասյան նյութը լալուն, այդիգա միշտ մշակված նյութ մնա հայկականը, բայց մենք ճանաչենք քիչ մթուրսել լալես, այսինքն մինակ հայկական նյութը վրա չմնան, չնայած ասմերին ամբողջ ասած նյութերս ուզենք ճուզենք դեղումը նորեն Հայաստանին տպում է, այսինքն եթե այսօր Իսրայելը վաճառում է ամենաս լավագույն իզենքերը Ադրբեջանի կամ Թուրքիոյի եւս, ադիգա ուզենք ճուզենք դեղումը մեզ դիտող ապեն բդանք բերող ամենը, հնարավոր պետք է ուշադիր լինենք որ ելնանք մեր միայն հայկական թուրքական այսինքն հարաբերությունները, դեսնանք մեր շուրջը ինչ է վիճակը ադրի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հաջողություններ եմ մաղթում հրատարակչական եւ զգորսնությունների մեջ։ Փարիզյան Չոպանյան ինստիտուտի եւ Սիչես հրատարակչության տնօրեն Վարուժան Սիրափյանի հետ խոսում էինք, արդեն հայերեն վերջերս ներկայացված Յայիր Օրոնի Փրկիչներ եւ Մարտիկներ գրքի մասին, որտեղ ներկայացվում է Ազնավուրյան ընտանիքի պատմության անհայտ էջեր, ինչպես նաեւ խոսեցինք Ֆրանսիայում հրատարակվող նոր գրքերի մասին, որտեղ անդրադարձներ կան նաեւ հայ մշակույթին, մեր պատմությանը, քաղաքականության հետ առնչվող տարբեր հարցերի։ Սպասեցուն։